Մոտավորապես 30 տարեկան այս բարդին իր տարիքին համապատասխան էլ պատմություն ունի։ Արագած փողոցի շինաշխատանքներից հետո այն մնացել էր ճանապարհի մեջտեղում, բնապահպանների ջանքերով մայթեզրի քարերով առանձնացվել էր։ Մի քանի ամիս առաջ էլ մթնշաղին կտրվելու չար բախտին է արժանացել։ Ծառը կտրողին այդպես էլ գտնել չի հաջողվել, դրանից հետո էլ կեղևն ընկերել, սակայն սղոց իր սև գործ ամբողջությամբ չի արելու բարդին կրկին կանաչել է այս գարուն։ Քաղաքում նման դեպքեր հաճախ են պատահում, ասում է բնապահպան Գևոր Պետրոսյանը։ Էական տարբերություն կանաչ տարածքների ստեղծման, զարգացման, պահպանման քաղաքականության մեջ այսօր չունենք։ Գյումրու քաղաքապետարանի ուժերով այս տարի մոտավորապես 2000 հատ վարդի թուփ ու 7000 տուն կետ ընկվել։ Պատասխանատուները վստահեցնում են, որ դրանք 95% կպչողականություն կապահովեն, բայց սացիկները պահպանելու խնդիր կա։ Դրանք ջրցան մեքենայով ջրում են, սակայն այդ ամենը բավարար չէ։ Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը խոստացել է ջրցանների թիվը ավելացնել։ Քաղաքապետը կառույցի բաժինների պետերի հետ անմիջական մասնակցություն է ունեցել կանաչապատման գործում։ Բայց կանաչապատում այսօրվա դրությամբ այն չէ, ինչ որ մենք կուզենք, բայց լավ է, չեղած տեղից էսիկ մեծ գործ է։ Եթե մենք մի երկու հատ ծառ կդրենք քաղաքում չորացած կամ ծերացած, մեր հասարակական կազմակերպությունները գլուխ են բարձրացնում, թե ծառերը ինչի կդրվեցին։ Թույլտվություններ են տրվում ծառերի հատման, ծառերի էթման խորը, որը կարծում եմ չհիմնավորված են, համանավանդ այսօրվա պայմաններում, երբ որ Գյումրին Հայաստանի 3 ամենափոշոտ քաղաքներից մեկն է։ Վարդանանց հրապարակի եղևնեների հանման հարցն է կրկին գլուխ բարձրացրել։ Այս գործընթացի իրականացման համար կան տարակարծություններ, ոմանք դրանց հատումը աննպատակ են համարում, ոմանք անհրաժեշտություն։ Այս ընձի եղևնին համար ավելի գեղեցիկ կլինի, որտեղ մի եղևնու կակատային մասը եղավ 7-8 տարի կդրված է, փակել է ճարտարապետական տեսքը։ Եղևնիները ընդհանրապես մեր հրապարակում այնքան էլ լավ ազդեցություն չեն տողնում, դու պատկերացրեք, որ եղևներ համի մեր հրապարակի չենքերի ճակատները, երբ որ բացվեն, մենք ավելի ամբողջական ճարտարապետական համալիչ կունենանք, եւ եղևնիները ընդհանրապես քաղաքաշինական միջավայրի ծառեր չեն։ Եղևնիները մնում են քաղաքաշինական ու ճարտարապետական թիվ 1 խնդիրը մեր քաղաքում, սա սկսել է զարմացնել։ Ինչն է պատճառը, որ էլի թողած մյուս բոլոր խնդիրները եղևնացավը շարունակվում է։ Այն, որ կանաչ տարածքներում ապօրինի շինությունների օրինականացումներ եղել են, վստահ եմ, ասում է բնապահպան Գևորգ Պետրոսյանը։ Այս նպատակով անգամ բնապահպանների հետ առաջարկությամբ է հանդես եկել։ Փորձ է կատարվել որոշ չափով կանխել գործընթացը։ Առաջարկել ենք կանաչ տարածքների պահպանման նպատակով կանաչ տարածքներում տեղադրված տարբեր օբյեկտների համար սահմանել ավելի բարձր սագագներ։ Դա չի ընդունվի որպես առաջարկություն։ Մենք արդեն կանգնած ենք որոշակի փաստի առաջ, որովհետև շատ կանաչ տարածքներ, որոնք արդեն մասսայական կառուցապատում ունեն, արդեն շրջադարձերի չեն, դժվար թե մենք կարողանանք նորից կանաչ տարածքների վերածել։ Դրա համար մենք նախապատրաստել ենք արդեն նախագիծ, արդեն առաջադրանք կա, որպեսզի քաղաքի գլխավոր հատակագծում եւ կոդեորման հատակագծում որոշակի փոփոխություններ կատարենք։ Գյումրու բուսաբանական այգին կանաչապատման համար նախատեսված ամենալավ գոտին է կամ բնական աղբյուրներ, սակայն տարածքը բնակեցված է։ Տնակները բոլորը այդտեղ տեղավորվել են երկրաշարժից հետո անոտևանների կողմից, կամաց ազատվելու է տարածքը։ Բայց տարածքի ազատվելուց հետո պատասխանատուները վստահ չեն, որ կկարողանան ամբողջությամբ վերականգնել այգին մեծ ծախսերի հետ է կապված։ Այս ամենն էլ թե երբ իրողություն կդառնա, չեն կարող ասել։ Մի բանում սակայն եւ բնապահպանները եւ պատասխանատուները համակարծիք են. կանաչ գոտիների թվի ավելացումը Գյումրու համար անհրաժեշտություն է։ Նազել Էլբակյան, Արմենու Հիմինասյան, Արթուր Մարգարյան, ազդարար։